Ալիևի երկակի խաղը։ Մի ձեռքով երկու զմերուկ բռնելու փորձը Ալիևին տանում է դեպի քաղաքական կորցան ու։ Նա ճնշումների է ենթարկվում Թուրքիայի կողմից։ Թուրքիան իրեն հերթին ճնշում է Ամերիկան։ Պուտինը իր խաղի կանոններն է թելադրում։ Եվ կամած-կամած հաղթանակած Ալիևի կերպարը թե՛ սեփական ժողովրդի, թե աշխարհի աչքի արչև փոշիանում է։ Ավելին նա արդեն հայտնի է որպես առնախում վռնապետ։ Ում վայրաքայլերը քննադատվում են Մակի գրասենյակի մակարդակով եւ նրան անընդհատ զսպվածության կողեր են անում միջազգային կառույցները։ Գազազազ Ալիևը սադրանքների է դիմում սահմանին թաթը պարզելով հայաստանի սուվերեն տարածքին, որն ավելի վաղ տարածվում է նրա վիճակը։ Ալիևին կոշտ քննադատել է նաեւ Չեչնիայի նախագահ Ռամզան Կադիրովը, կշտամբանկի սլաքն ուղղելով նաեւ Էրդողանի վրա։ Կադիրովը ուղիղ հարց է տվել Ռուսաստանի Կառավարության և նախագահի աշխատակազմին։ Եթե Հայաստանը մեր պաշտպանության տակ է եւ համարվում է դաշնակից երկիր, ինչու՞ կոշտ քայլեր չեք ձեռնարկում ադրբեջանին եւ կոնկրետ Ալիևին զսպելու համար։ Բոլորի համար տեսանելի փաստ է, որ ադրբեջանական զորքերը անընդհատ գրակում են կոնկրետ հայաստանի սուվերեն տարածքի ուղությամբ։ Հայաստանը զոհեր է ունենում ու ստացվում է, որ լռում է ոչ միայն աշխարհը, այլ լռում է հենց ինքը դաշնակից երկիրը՝ Ռուսաստանը։ Стаացվում է, որ նրանք թքած ունեն Ռուսաստանի Դաշնության հետ արտիքի թե հեղինակության վրա։ Ավելին, դա արվում է Թուրքիայի ուղիղ միջնորդությամբ եւ աջակցությամբ, եւ նրանք կրակում են մեր պաշտպանության տակ գտնվող երկրի վրա։ Իսկ ինչպես կveraberek այն փաստին, որ այդ կրակոցների զոհվեն ոչ թե հայ սահմանապահներ, այլ ռուս խաղաղապահներ։ Կրկին աչք կփակեք թե կпадջեք Ալիևին։ Այս պահի դրությամբ պատերազմը դաթարեցված է, բայց ստացվում է, որ դա դաթարացված չէ։ Քանի որ Հայաստանը ժամանակ առ ժամանակ զոհեր է ունենում, իսկ Բաքուն թքած ունի թե Ռուսաստանի, թե Հաբկի վրա։ Մի գոց է megenabanutunus կոշտ է հնչում, բայց ես խոսում եմ ցավալի իրականության եւ Ռուսաստանի դաշնության անտարբերության մասին, ասել է Կադիրովը, բայց չէ որ մենք պարտավորություն ունենք այդ երկրի հանդեպ։ Հայ ժողովուրդը արժանի չէ նման վերաբերմունքի։ Եվ այո, ես համակրանք եմ տածում այդ աշխարհի 10-րդ ուխելացի ժողովրդի հանդեպ այդ ժողովուրդըի տարբերություն արհեստածին ադրբեջանի 4000 տարվա պատմություն եւ մշակույթ ունի մեծ անուններ է տվել աշխարին նախաչատուրյան եւ ազնավուր է ծնել գեներալ մադաթով եւ մարշալ վաղրամյան է տվել աշխարին իվերչո առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ եղել է մեր բանակի լավագույն մասնիկն ու նվիրյալը ես պարզապես խորուրդ կտամ ադրբեջանցիներին եւ ալիևին շատ ճ որվել եւ ոդքերը մեկնել սեփական վերմակի երկայնքով հայերը ամեն օր ապացուցում են աշխարին իրենց խաղաղakirp լինելու փաստը իսկ ադրբեջանը անընդհատ աճքի են գնում իր վայրենի ու արնախում գեցվածքով կադիրովը նաեւ խոսել է մարգարիտա սիմոնյան կոճվացի անհասկանալի վարկագծի մասին եւ հավելել որ հայերը ռուսաստանի դաշնությունում հարգանք են վայելում եւ արժանի են այդ հարգանքին ավակ պապոյանն իր Facebook-ի էջում գրել Իսկ որևէ մեկը կասկածում էր, որ մի օր Ալիևի շուրթերից կը լսենք Լաչինի միջանցքի եւ Աներեւույթ Զանգեզուրյան միջանցքի հետ կապված ուլտիմատումը։ Պեռնոգի վերջին խրխրոցը։ Օրինակ, ես իմ էջում այդ մասին գրել եմ դերևս մայիսի կեսերին, ովինչ ուզում է խոսի, ես ունեմ իմ քարտիկը, որը ալևës դոգմային ցհամար, ակսիոմա։ Ալիևի համար 7 շրջանները ներառյալ Շուշին զուտ principi հարցեր։ Շեկոն իր իսկ հրահราած պատերազմը կանգնեցրեց բուն լղիմի մատույցներում Ալիևին խոստանալով Նախիջևանի հետ կապող միջանցք ավելի քան վստահ լինելով որ պարտությունից տարածքերի կորուստից եւ մարդկային հազարավոր զոհերից հետո հայ ժողովուրդը միակ megawor կճանաչի Փաշինյանին կբզկտի գծերից կգցի նրան հետո իշխանության կգա իր հанցակից անձնական մշտական օկտագորցման բացտիկա իր 5-րդ շարասյունը ինքն էլ որ պես հրադադարի գին հայերից կվերցնի միջանցքն ու կտա ազերիներին բայց խիարի պատմությունը եղավ ծաղիկն էլ ծերին ներքո հիշյալ գրառումը ինչպես ասացի արելեմ 7 ամիս առաջ մայիսի 19-ին ուզում եմ որ մտածածը sıխալ լինի բայց եվ չմտածել չեմ կարող թե ինչ ծպտյալ ցրագիրեր ཐակնված ցյունիքյան դեպքերի կողիտակ դակը երևակիչ հետո իմ կարծիքով կրեմլը ժողովրդի լեզվով ասաց մուղամե ջոկուն այժմ մտքերիս մասին ռուսական 102/3 ռազմաբազան տեղակայված է Գյումրիում կարելի է ասել Որ այստեղ, որ այստեղ Շեկոն ամուր տեղավորված է։ Արցախում նույնպես խաղաղապահի ատմասկայով բավականին ամուր է դիրքավորված։ Սյունիկի դեպքերին թե կրեմլը, թե հապկփուչիկը սկսում են ջուր ծեծել ժամանակի վրա խաղալ։ Նրանց բնավ էլ ցանկալի չէ արևմուտքի եւ ԱՄՆ-ի միջամտելը, սակայն ստիպված կլինեն հաշվի նստել միջազգային կառույցների հետ եւ ադրբեջանական հրոսակները ի վերջո դուրս կգան հայաստանի հանրապետության սուվերեն տարածքներից։ Այստեղ Շեկոն կանցնի պլանը անմիջականորեն կամ ոչ անմիջականորեն ադրբեջանի ձեռքով կդնի կոնկրետ հարցը կամ միջանցք դեպի նախիջևան կամ փակում է Բերձորի Լաչինի միջանցքը դեպի նախիջևան տրվող միջանցքը նույնպես հսկվելու է ռուսների կողմից հետեւաբար Սյունիկում նույնպես տեղավորվելու շանս հեռանգար ունի Շեկոն կարելի է ասել ռուս-թուրք-ազերական տրիոյի երազանքի իրականացում ընդհանուր շահերի համընկնում Գյումրի Արցախ Սյունիկ Քորնիչկուզե Ջուխտամլուի հաշված, որ իր անմիջական վերահսկողության տակ է անցնում Իրանի հետ սահմանը։ Հայաստանը ընկնում է բարդագույն ընտրության առաջ, կամ կործանում է Լաչինի միջանցքը, կտրվում է ցամաքային ճանապարը Արցախի հետ, կամ Լաչինը պահելով տալիս է Նախիջևանյան միջանցք, կործանում է և տարածքներ եւ Իրանի հետ սահմանը եւ մտնում է տոտալ շրջափակման մեջ։ Գրեթե 90% դոքոս, սահմանակից դառնալով թուրք-ադրբեջանական տանդեմին։ Էլիեմ ասում, սա միայն իմ yezrakatsutyunն է։ Դա աստի բաց այդպես չլինի, բայց եթե այդուհանդերձ գայ այդ անցան գալի sevore, այլ entrank չունենանք, եթե վերջնական կանգնենք այդ փաստի արջև, դա կատարվելու է բացառապես ժողովրդի քվյարկությամբ, իսկ ես գիտեմ, թե որ մի chance կնեմ entrելու։ Լովա Եղիազարյանը գրում է. Քոչարյանի ճեղած քաղաքական հեղինակությունը բարձրացնելու ճիգերը շարունակվում են։ Դարձրին հերոս Արցախն ազատագրող Ամենալավ Կարավարիչ։ Կարդում եմ նրա կամա կատար մարդկុសակցության ռեկավարը հայտարարում է, որ հայոց ցեղասպանության ճանաչումը օրակարք է բերել Քոչարյանը։ Խծնանքն է գերակա թե անգրագիտությունը։ Ցեղասպանությունը առաջինը ճանաչել է Ուրուգվայը 1965 թվականին, այնուհետև Կիปรոսը 1982 թվականին, Կանադան 1996 թվականին, Լիբանանը 1997-ին եւ այլն։ Քոչարյանի հանդեպ անսահման սերը այս մարթուն թույլ չի տվել կարթալ 1990 թվականին ընդունված անկախության հռչակը գիրը, որտեղ པարզ գրված է ցեղասպանության միջազգային ճանաչմանը նպաստելու պետության պարտականության մասին։ Էսենց որ գնա վարձկանները իրենց ստընտույին կվերագրեն Սարդարապատի ճակատամարտի հաղթանակը։ His Excellency, the Prime Minister of Armenia What a pleasure to see you again. <laughs> good to have you here. We yes, we, I think we are lucky. Good evening, today. Good evening. Good evening.